Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի հետ հերթական աշխատանքային խորհրդակցությունն անցկացնում է փոխքաղաքապետ Արթուր Վարոսյանը։ Շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների մասին հաշվետվություն է ներկայացնում կոմունալ ծառայության ճարտարագետ Սերան Օհանյանը։ Կոմունալ ծառայությունը բարեկարգման լայնածավալ աշխատանքներ է սկսել շենքերի բակերում։ Այս առումով փոխքաղաքապետը դիտողություններ ուներ։ Հիմա դուք միտեղ աշխատանքը կատարում եք։ Բնական է, ձեր ուժերը 40-50 հոգի չեն, որ անմիջապես կիսադնում անցնում ենք, այն միտեղը մի հատ էլ խնդիր առաջանում անհապաղ լուծելու, այդ էլ ենք թողում անցնում ենք, միտեղը ՊՇՏ-ն պետք է լինի ձեր հետևից, քայլող ուժ, երկու երեք բանվորով եք օգնում, որ քաղաքում առելի աշխատանք է կատարվում, դրա մասին ոչ մեկ չի կարող հետք։ Ամիսներ առաջ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանի նախաձեռնությամբ եւ հանձնարարականով քաղաքապետարանում ստեղծվել է քաղաքի թաղամասերի խնդիրներն ուսումնասիրող հանձնաժողով, որն արդեն եղել է բոլոր թաղամասերում ուսումնասիրություններ կատարել բնակիչներին հուզող տարբեր խնդիրների վերաբերյալ։ Վերհանված խնդիրների մի մասի լուծումն ընթացքի մեջ է։ Հանձնաժողովի նախագահ Սամվել Աբելյանը տեղեկություններ ներկայացրեց հանձնաժողովի աշխատանքի վերաբերյալ։ Աշխատակազմի մասնագետների հետ փոխքաղաքապետը քննարկեց մի շարք հարցեր, որոնց մեկը վերաբերվում էր Սարահարթ թաղամասի հրապարակին։ Մշակույթի պալատի հրապարակը, որ սարքվեց, նստահումներ տեղադրվեց լուսանկողմին, դա սարքվելա, որպեսի երեկոյան ժամերին կամ ինչու չէ նաև ցերեկը բնակիչները հանգստից օգտվեն, բայց դա դառնալա մեքենաների կայանատ, դա պարտադիր պետք է այդ հարցին լուծեն։ Հարկավոր է ավտոմեքենաների մուտքը դեպի նշված հրապարակ արգելելու միջոցներ ձեռնարկել, ասում է փոխքաղաքապետը։ Խորհրդակցության վերջում Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի ներքին աուդիտի մասնագետը ներկայացրեց մի քանի հոակներում իրականացրած ստուգումների արդյունքներն ու հայտնաբերված թերությունները։ Մայիսի 31-ին Ալավերդու քաղաքապետարանում մրցույթ անցկացվեց Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի համայնքային ծառայության թափուր պաշտոնների համար։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմում առկային 8 թափուր պաշտոններ։ Աուդիտի բաժնի երկրորդ կարգի մասնագետի համար դիմում ներկայացնող քաղաքացի չի եղել, իսկ մնացած թափուր պաշտոնների համար օրենքով սահմանված կարգով դիմել են 7 քաղաքացիներ, որից 3-ը առաջատար պաշտոնների խմբում և 4-ը կրտսեր պաշտոնների խմբում։ Հանձնաժողովը ներկայ պահին ամփոփել է թեստավորման փուլը առաջատար պաշտոնների համար դիմածների, նախքան թեստավորում անցկացնելը հանձնաժողովը գումարեց նիստ, որի ընթացքում մրցույթի մասնակիցներից մեկը չբավարարելով պաշտոնի անձնագրի պահանջներին, հանձնաժողովը որոշում կայացրեց չթույլատրել մասնակցելու թափուր պաշտոնի համար անցկացվող մրցույթին։ Թափուր աշխատատեղերի համադրումն իրականացվում է գրավոր հարցաշարերի և բանավոր հարցազրույցի միջոցով։ Հանձնաժողովի կազմում Լոռու մարզպետարանի աշխատակազմի տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմինների վարչության և համայնքային ծառայության հարցերի բաժնի ներկայացուցիչներ են Ալավերդի համայնքի ավականու անդամներ։ Պետք է ասեմ, որ դա առաջին ամփոփել ենք թեստավորման փուլը, երկու մասնակիցներն են, որոնք որ դիմել են տարբեր պաշտոնների համար, թեստավորման փուլը հաղթահարել են հաջողությամբ և անցել են հարցազրույցի փուլ։ Հունիսի 3-ին Ալավերդու Ալիկ Պապոյանի անվան գեղարվեստի դպրոցում բացվեց տարեվերջյան հաշվետու ցուցահանդես «Մենք ենք Կերտում մեր ապագան խորագրով»։ Ցուցահանդեսի ներկայացված են ողջ տարվա ընթացքում դպրոցի սաների ձեռքով ստեղծված աշխատանքները։ Ցուցահանդեսում նույնպես ուսուցիչներն աշակերտների կողքին են, նրանց աշխատանքները ևս ներկայացված են արվեստասեր այցելուների դատին։ Շատ հաճույքով եմ գալիս, արդեն 2 տարի է ներկայացրել եմ եւ գոբելեն եւ նկարներ եւ քանդակներ մի քանի հատ։ Շատ հաճույքով եմ գալիս, քանի որ ինձ համար սա սիրելի գործ է եւ դրա համար անդադ իմ կողքին աշխույժ երեխաներ են, լավ միջավայր է եւ շատ ավելի լավ եւ ուրախ է անցնում աշխատանքի ժամերը։ Հաշվետու ցուցահանդեսի ներկայ նաև Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմը քաղաքապետ Կարեն Փարեմուզյանի գլխավորությամբ։ Ցուցահանդեսի բացման արարողությանը գեղարվեստի դպրոցի տնօրեն Վարուժան Վարդումյանը պատվոգրեր հանձնեց դպրոցի լավագույն սաներին, այնուհետև ավարտական վկայականներ դպրոցն ավարտող 13 սաների։ Վարուժան Վարդումյանն ուրախությամբ ասում է, որ տարեց տարի ավելանում է դպրոց ընդունվող աշակերտների թիվը։ Այս պահին 80 աշակերտ ունենք, բայց հույսով եմ, որ եթե հաջորդ տարի չէ, մյուս տարի մենք 100 աշակերտի շեմը կկանցնենք։ Ցուցահանդեսին ներկայացված են 182 նկարչական աշխատանքներ եւ 40 քանդակագործության եւ խեցեգործության նմուշներ։ Մենք այս մասշտաբի դեռ ոչ մի անգամ
նկարների քանակը չենք միշտ մենք ունենք 120 շրջանակ եւ այդ 120 շրջանակի մեջ տեղավորվում ենք, բայց այս անգամ որոշեցինք մոլբերտների վրա, որովհետեւ աշխատանքները գնալով լավանում են, բավականին շատ էին լավ աշխատանքները եւ որոշեցինք ցուցադրել նաեւ մոլբերտների վրա։ Հալավերդու քաղաքապետարանի ենթակայությամբ գործող արվեստի եւ երաժշտական դպրոցներում ուսումնական տարին ավարտում են հաշվետու միջոցառումներով։ Հալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը հետևողական է կազմակերպող բոլոր միջոցառումներին։ Նրա խոսքով աշխատանքներ են տարվում, որպեսզի լավագույնսաների աշխատանքները ցուցադրվեն հանրապետությունում, ինչու՞ չէ նաեւ արտերկրում։ Այսինքն մենք ուզում ենք հավատացած լինել, որ ասում ենք մի այլ փուլ, այսինքն մասնակցելու ենք փառատոններին, այս թվականին էլ ընդգրկել ենք մեր սաներին, որպեսզի մասնակցեն փառատոնին, որը որ մեզ թույլ կտա դուրս գալ արդեն Հայաստանի սահմաններից դուրս մեր աշխատանքներով, երեխաների աշխատանքներով, ու համոզված եմ, որ կոլեկտիվը ի վիճակ է այդ խնդիրները լուծի ու մեր երեխաներին, մեր քաղաքի անունը բարձր պահելու դուրս բերել միջազգային ասպարեզ։ Հալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի գլխավոր մասնագետ Սուսաննա Շավինյանը նշում է, որ այս դպրոցը պահպանում է հիմնադրման օրվանից ստեղծված լավագույն ավանդույթները և կարևոր դեր ու նշանակություն ունի մատաղ սերնդի գեղագիտական դաստիարակության գործում։ Մեր համայնքի ղեկավարն է, շատ մեծ նշանակություն է տալիս գեղարվեստական դաստիարակության դերն ու նշանակությունը երեխաների համակողմանի դաստիարակության գործում, որի վառապացույցը այս պայմաններում երեխաների աշխատելն ու ցուցահանդես կազմակերպելն է։ Այս ցուցահանդեսը մեծ հնարավորություն է տալիս հանրագումարի բերել մի ամբողջ տարվա աշխատանք, նաև ծրագրել տեսլականը, որովհետև մենք իսկապես ունենք տեղանելու շատ բաներ, որ մեր համայնքի ղեկավարի աջակցության շնորհիվ դեռ կմասնակցենք մեր շատ փառատոնների եւ ներսում մեր համայնքի ներսում ենք կազմակերպենք փառատոններ։ Այս ցուցահանդեսը հնարավորություն է տալիս նաեւ մեր մատաղ սերնդի մոտ ձևավորել ճաշակ, հնարավորություն է տալիս նաեւ որպեսի ներկայանալ մեր հասարակությանը, մեր աշխատանքային ինչու չէ հասարակորերը տոնի վերացել, հնարավորություն է տալիս նաև երեխաներին կողմնորոշվել իրենց ձիրքերի մեջ, թե ինչով կարելի է զբաղվել։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել կոլեկտիվի ամբողջ անձնակազմի, որովհետև սա նույնիսկ պահանջող աշխատանք է, ու յուրաքանչյուր շրջանակի աշխատանքից մենք դա հասկացանք, ընկալեցինք։ Շնորհակալություն նաև մեր ղեկավարությանը, որ տալիս այս հնարավորությունները։ Հաշվետու միջոցառումների շարքում Գեղարվեստի դպրոցի ցուցահանդեսին հունիսի 8-ին կհաջորդի Սարահարթի արվեստի դպրոցի հաշվետու համերգը։ Արդեն շուրջ 13 տարի Հալավերդու քաղաքապետարանի հոգաբարձության և խնամակալության հանձնաժողովի նախագահ Սասուն Խեչումյանը քաղաքապետարանի աշխատակազմի մասնագետների հետ հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրն այցելում է Վանաձորի Մանկատուն։ Այսօրվա առանձնահատկությունը այնքանով է, որ միշտ մի քիչ ավելի շատ Հալավերդի երեխաներ են ունեցել, այսօր քիչ են, որի համար մի քիչ ավելի շատ են ուրախ, որ երեխեքը մի մասը ճիշտ ասած երկու երեխա այս պահին տուն են տարել այդ պատճառով, որ ստեղ չեն, բայց ընդհանուր առմամբ մենք մինչև 10-12 երեխա ենք ունեցել, հիմա ընդհանուր 9 երեխա ունենք, որոնք տարածաշրջանային առումով, որից մեկը դսեղից է, մյուսը շնողից է, ու մենք ոչ մի անգամ տարանջատում չենք տվել, միայն ամսի մեկով չի, որ սահմանափակվում է, մենք ունենք նաև փոխադարձ այցելություններ, իրանք են եկել Հալավերդի, մենք ենք խմբով եկել երաժշտական և այլը, միշտ երևում է, որ իրանք հոգատար ձեռքերում են, բնականա ոչ այդ մակարդակը, ու ոչ թե հոգատարություն, այլ սերը ծնողական չի, բայց փոխարինում է, ու երեխեքը իրանք սիրում են իրանք ծնողների նման։ Թումանյանի տարածաշրջանի տարբեր համայնքներից եւ Հալավերդուց մանկատանը գտնվող երեխաներն այդ օրը անհամբեր սպասում են իրենց հյուրերին, ովքեր ամեն անգամ այցելում են բազմաթիվ անակնկալներով ու նվերներով։ Շատ ուրախ եմ, իրանք ամեն տարի գալիս են եւ մեզ օգնում են։ Տարատում եմ, ինձ անընդհատ ախպերս գալիս է տանում, մնում եմ ամռան արձակուրդներին։ Ամեն հունիսի 1-ին գալիս են։ Արդեն 5 տարի արծրունի տունը մանկատունն է, ընտանիքի անդամները իրեն արդեն հարազատ դարձած ընկերները, երազանքներ, ինչպես բոլոր երեխաները, արծրունի եւս ունի, ցանկանում է հաջողակ գործարար դառնալ։ Ես իմ երազանք ենա, որ մեծանամ բիզնեսմեն դառնամ, ավտոտեղծարկման բիզնես ունեմ։ Ես իմ բիզնեսը առաջ տանեմ։ Մեծանամ
լավ մարդ դառնան, ընտանիքին պաշտպանեն ու երկրին։ Երազում եմ, որ նկարիչ դառնամ, ու մեկ է հադավիկ եմ ուզում եկ է սովորեն, որ մեծանա սաղարթելու է սարքել։ 17-ամյա Մարիամն արդեն նշանվել է 18-ը լրանալուց հետո հրաժեշտ կտա մանկատանը, հարս է գնալու Վրաստանի Հանրապետություն։ Դե շատ լավ աստիանցնամ ու որ դուրս գամ անպայման կկարողանամ բոլորին։ Վանաձորի մանկատանն այսօր 66 երեխաներ են ապրում, այն մեծ տուն է մեծ ընտանիք այս երեխաների համար։ Տնորեն Մարինե Դավթյանը նշում է, որ վերջերս աշխատանքներ են սկսվել մանկատան պայմանների բարելավման ուղղությամբ։ Այս պահին, այս մեկ տարվա ընթացքում մենք վերանորոգել ենք նախադպրոցական խմբի երեխաների սենյակը, նորածինների սենյակը, ադմինիստրատիվ սենյակներից ենք, աշխատանքային սենյակներից ենք վերանորոգել գրադարանը։ Եվ վերջերս բացեցինք երկու խմբասենյակ, որտեղ պետք է գործեն նկարչության և թաղեկագործության խմբակները։ Մանկատան տնորենը նշում է, որ հատկապես հունիսի 1-ին հասարակության ուշադրությունը դեպի մանկատուն մեծանում է, սակայն կան կառույցներ, որոնք ողջ տարին են մանկատան կողքին, իսկ Ալավերդու քաղաքապետարանի կողմից Ալավերդի և տարածաշրջանի երեխաներն ուշադրության են արժանանում ամեն տարի։ Ես ուզում եմ Ալավերդու համայնքի ղեկավարին հայտնել իմ խորին շնորհակալությունը։ Այս ակցիան արդեն 13 տարի է, որ գործում է, և մեր երեխաները ամեն տարի Ալավերդու տարածաշրջանի երեխաները ամեն տարի սպասում են, թե ինչ ուշադրություն պետք է իրենց նկատմամբ ցուցաբերի համայնքապետարանը, և այսօր ես ևս շնորհակալություն եմ հայտնում ներկայացուցիչներին և համայնքի ղեկավարին այս հրաշալի օրվա արդիվ երեխաներին ցուցաբերած ուշադրության համար։ Հունիս 1-ին տոնական օրը մանկատան երեխաների համար սկսվել է կավճանկարչության մրցույթով, խաղերով ու պարերով։ Մանկատանն այս օրը սպասում են բազմաթիվ հյուրերի։ Հունիսի 1-ը, որպես երեխաների պաշտպանության միջազգային օր, սահմանվել է 1925 թվականին Ժնևում երեխաների պաշտպանության համար հրավիրված համաշխարհային կոնֆերանսի ընթացքում։ 1949 թվականին Կանանց ժողովրդավարական միջազգային դաշինքը երեխաների պաշտպանության օր անցկացնելու որոշումը ընդունել։ ՄԱԿ-ը հավանություն տալով այս նախաձեռնությանը հայտարարեց երեխաների կյանքի և առողջության պաշտպանության հարցը իր գործունեության գերակա ուղություններից մեկը։ Հունիսի 1-ը, որպես երեխաների պաշտպանության միջազգային օր, առաջին անգամ նշվել է 1950 թվականին։ Տոնի արդի Ալավերդու քաղաքապետարանը կազմակերպել էր մի շարք միջոցառումներ, որոնց մասնակիցը դարձան հարյուրավոր երեխաներ։ Սարահարթի հրապարակում կազմակերպված երեխաների միջազգային օրվան նվիրված միջոցառմանը հաջորդեց մեկ այլ միջոցառում՝ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հրապարակում։ Հունիսի 1-ը նշում են ամբողջ աշխարհի փոքրիկները։ Այս օրը տոնական դրամատրություն է ամենուր, որովհետև օրվա հերոսները երեխաներն են։ Ալավերդիում հունիսի 1-ին երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա նվիրված միջոցառումները մեկնարկեցին մանկապարտեզներից։ Քաղաքապետարանի ենթակայությամբ գործող բոլոր 6 նախադպրոցական ուսումնական հաստատություններում փոքրիկների համար տարաբնույթ միջոցառումներ անցկացվեցին։ Համար 2 մանկապարտեզում օրինակ հունիսի 1-ը նշանավորվեց Պորտլանդիայով, որի ընթացքում մանկապարտեզի սաները ցուցադրեցին իրենց մարզական գիտելիքներն ու ճարպկությունը, իսկ համար 6 մանկապարտեզի սաները ներկայացրին երեխայի իրավունքների և պարտական ականությունների մասին ունեցած իրենց գիտելիքները։ Մանկապարտեզներում տոնական օրն ամբողջացավ լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի կողմից պատրաստված անակնկալով, երեխաներին հյուրային սիրված մուլթերոսները հետաքրքիր անակնկալներով։ Տոնի արթիվ լոռու մարզպետի կողմից մանկապարտեզների տնորեններին շնորհավորագրեր հանձնվեցին։ Ձեր մորին շնորհավորում եմ ձեզ և ձեր սիրելի սաներին, երեխաների պաշտպանության միջազգային օրվա արթիվ։ Մաղթում եմ խաղաղ երկին և հաջողություններ ձեր գնահատելի աշխատանքում։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյան։ Ես այերի, պապա, այլու։
Արևոտ մանկություն խորագրի ներքո Ալավերդու քաղաքապետարանի դեմս քաղաքապետ Կարեն Փարեմուզյանի համախմբել էր Ալավերդի փոքրիկներին իսկական տոնի վերածելով նրանց կյանքի կարևոր օրերից մեկը. Երկ պար սիրված մութերոսներ, պաղպաղակ, քուչիկներ և իհարկե բարձր տրամադրություն։ Այսօր ընդգրկված են բոլոր սովետական և ժամանակակից մուլտֆիլմերի սաունդթրեքներ, ովքեր կատարելու են մեր սաները, իհարկե Ալավերդու պարի թատրոնի մասնակցությամբ և բոլոր երգերի ներքո կան պարային բեմադրություններ։ Ծրագիրը շատ թեթև, մուլտֆիլմային ժամանակակից և ռիթմերով ծրագիր է, որտեղ հնարավորություն ենք տալիս, որ հանդիսատեսը ինտերակտիվ մեթոդով միանա և մասնակցի։ Օրվա գլխավոր հերոսները երեխաներն են, ովքեր համախմբել են մեկ վայրում միասին տոնելու իրենց իրավունքների պաշտպանության օրը։ Մեր տոնահանդեսը եզրափակվելու է տոնական կավճանկարչությամբ, մենք այդ կավիչները և ընդհանրապես միջոցառման գունային, փուչիկային և այլն այդ բոլոր հարցերում մեզ աջակցել է World Vision Հայաստան բարեգործական կազմակերպության Ալավերդու մասնաճյուղը։ Ամեն ինչ արված է յուրաքանչյուր փոքրիկի իսկապես տոն ու անմոռանալի տպավորություններ պարգևելու համար։ Տոնից անպակաս է նաև պաղպաղակի հյուրասիրությունը, իսկ երեխաների երազանքներն ու ցանկությունները բազմաթիվ են ու տարբեր։ Ուզում եմ դառնալ վարչապետ, որ բոլոր երեխաները միշտ իրանց երազանքներին հասնեն։ Ուզում եմ բոլոր փոքրիկների երազանքները կատարվի։ Ուզում եմ ունենալ պուլտով ավտո։ Միջոցառման ընթացքում հանդիսավորությամբ հրապարակ են մտնում նաև Ալավերդու նախադպրոցական ուսումնական հաստատությունների սաները իրենց դասյարակների հետ։ Խաղերի մեկնարկը տրվում է կավճանկարչությամբ, թեմայի ընտրությունը կատարում են երեխաները, յուրաքանչյուրը նկարում է այն, ինչ ցանկանում է։ Որ խաղաղություն լինի աշխարհում։ Նկարում եմ տունալ։ Ինչ ես նկարում։ Ձուկ։ Հենց վարտեզավարտ եմ գնատեմ դպոց էլի։ Արևոտ մանկություն միջոցառման կազմակերպման գործում Ալավերդու քաղաքապետարանին աջակցել է World Vision Հայաստան բարեգործական կազմակերպության Ալավերդու տարածաշրջանային գրասենյակը։ Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։ Thank you.